Hargeli ayna kisner. Vokçoy. Sa. Kusaktsakan paykar çe. Yes. Այս շարժմանը միացել եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը ունի արժանապատվության զգացում և որը ուզում է, որպեսզի մեր հայրենիքը լինի անվտանգ և կայուն և զարգացող. Այս հրապարակում երկու տարի առաջ տեղի է ունեցել գողություն. Նիկոլ Փաշինյանը գողացել է ձեր սպասելիքները, ձեր ակնկալիքները և ի վերջո ժողովրդի իշխանությունը. Նիկոլ Փաշինյանը այս հրապարակը սարքել է հանցագործության վայր. Մենք այժմ խնդիր ունենք հերացնելու հանցագործին հանցագործության վայրի կողքից գողոնը վերադարձնելու ժողովրդին և մեր երկիրը ազատելու թուրքական հինգերորդ շարասյունից. Ես հիմա կոչ եմ անում բոլորս ձեռքերը վեր և պայմանավորվում ենք այդ իրենց դավաճանական ես բաց ձեռքեր հանձնվելու նշանը այլևս չենք անում. Մեր բռունցքը, հայ ժողովրդի բռունցքը կբացվի միայն հետևյալ պայմաններում, երբ որ ունենանք հաղթանակ և որ կարողանանք հերացնել Նիկոլ Փաշինյանին և ձևավորել նոր կառավարություն, բոլորս ինքներս մեզ ցույց կտանք վեր պարզած բութ նշանը. Եվ երրորդ անգամ մեր բռունցքը կբացվի բութով դեպի ներքև, և որ Նիկոլին ասենք ոչ, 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 ոչ. Ոչ, ես հիմա մեր բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում, ժողովուրդ, ոտքի և բոլորս հավաքվում ենք Հանրապետության հրապարակում, որպեսզի ազգովի պարտադրենք թուրքական հինգերորդ Շարասյան հեռացումը Հայաստանից. Հայաստանը պետք է ազատագրել Երևանից սկսած. Նախ առաջարկում եմ մեր բոլորս բարձր ծափահարություններով ողջունենք հերոսական Սյունիքի ժողովրդին, որոնք վտարել են Նիկոլ Փաշինյանին Սյունիքից. Նրանք քաջ Նժդեհի գործի շարունակողներն են, նրանք թուրքին շպրտեցին Սյունիքից, նրանք Նիկոլին շպրտեցին Սյունիքից. Մենք ես էստաֆետը պետք է վերցնենք Երևանում, հիմա բոլորս միասին, ճիշտ է մեր գեղամը նոր կարգախոսել առաջարկեց, բայց կոդային բառը չմոռանանք, իմ հետևից երեք բառերով մեր բոլորի գործողությունները, Հայաստան առանց Նիկոլ, Հայաստան առանց Նիկոլ, Հայաստան առանց Նիկոլ. Բոլորս հիմա էկրանների առաջ նստածներին եմ ասում, տաք շորերը հակած, երեխեքով ընտանիքներով գալիս ենք Հանրապետության հրապարակ, և պարտադրում ենք ժողովրդի իշխանությունը, և վերադարձնում ենք ժողովրդին գողոնը. Հանցագործը հայտնի է Նիկոլ Փաշինյան, հանցագործության վայրը Հանրապետության հրապարակն է, և պետք է այն մաքրել հանցագործության հետքերից. Իրավիճակի տերը ժողովուրդն է, և ուրեմն բոլորս միասին ևս մեկ անգամ, Հայաստան առանց Նիկոլ, Հայաստան առանց Նիկոլ, Հայաստան առանց Նիկոլ.
Ջորջան, դեր հանդիպելու ենք, հավաքվեք, բոլոր էկրանների առաջ նստած մարդկանց եմ ասում. Եկեք, դեր կանգնեք ձեր իշխանությանը, շնորհակալություն, սկսելու ենք և ավարտենք մինչև չքշենք թուրքական 5-րդ շարասյանը, բոլորս եւս մեկ անգամ բռուսկները վեր, ծափահարություններով ողջուններ բոլորիս, շնորհակալություն.